Ստանձնելով Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնը երդվում անվերապահորեն կատարել սահմանադրության պահանջները հարգել մարդու եւ քաղաքացու իրավունքները ու հիմնական ազատությունները ապահովել Հանրապետության անկախությունը տարածքային ամբողջականությունը եւ անվտանգությունը իբարս մեր հայրենիքի եւ իբարորություն մեր ժողովրդի Աղբյուրից մաքուր ջուրը խմելիս ես կհագենամ Եվ հետո մի պակ արչած ներկային ես կզարմանամ Թե ինչպես եղավ վր մեր շուրջ հանկարծ ամենը փոխվեց Ասում են ամեն երազանք ու հույս նորից պխտորվեց Զարմանում եմ ես մեր արչև պակվող ազար դռներից Զարմանում եմ ես մեզ բաժանանող հազար շերտերից Զարմանում եմ ես եւ նորից նորից ես չեմ հասկանում Եվ գլուխս կախ ամբողջ իմ կյանքում ազգս եմ փնտրում Ես չեմ զարմանում նորից արթնացած բյուրջի վաղներից Զարմանում եմ ես նորից ամպերող իմ ժողովրդից Զարմանում եմ ես եւ չեմ վախենում օտար թշնամուց Խորանը երկրից ներսից էր քանդվում եւ արդեն վաղուց Ժանտախտի օրոք քեֆ է ընթանում մի համատարած Լրբերը վերցրին իրենց երեսից դիմագնը մոտխած Սպանվում է սարում էր ողբան պուշտով չկնախ պատնի Դատապարտելով աչյունը սարած մի ճող թաղումի Զարմանում եմ ես, որ նորից նորից գլուխը կորցրած Ընթանում ենք մենք անցած ուղիով արդեն պտացած Զարմանում եմ ես, որ այս աշխարում ոչինչ չի փոխվում Անիվսալի նորից կոտրվեց իր սիրած փոսում Զարմանում եմ ես դատարկ ու պարապ ինչ որ հույսերից Զարմանում եմ ես, որ չեմ զարմանում էլ ոչ մի բանից Խում ու հնազանդ չարին հանցնված այս մեծ աշխարից Եվ մարդկանց անդում դտարկ